Բարի օր բոլորին։ Սիրելիներս, ստացել եմ հաջորդ փաթեթս Թեմուից։ Ասեմ, որ այս անգամ շատ ուշ եկավ, 19 օրվա ընթացքում։ Շատ ուշ եկավ, թե չգիտեմ ինչու։ Այստեղ արդեն հանել դասավորել եմ, հերթով ցույց տամ։ Այս երկուսը, որ տեսնում եք, տղամարդկանց գիշերը զգեստներ են, պիժամաներ են, էլի։ Ահա, տեսնում եք, ինքը մեկը շատ լավ որակով է։ Տեսեք իր միջի մասը, ինչ փափուկ ու տաք կտորից է։ Սա մեկը, հիմա հաջորդն է ցույց կտամ, իսկ սա արդեն վարդիկն է։ Իսկ այս մեկը բարակ է ինքը։ Այս ձև է։ Սրա հետ համեմատած ինքը մի փոքր բարակ է։ Սա և իր ներքևի մասը։ Սրանք այստեղ, հիմա անցնեմ հաջորդին։ Սրանք հողաթափեր են, սրանց որակը շատ դուրս եկավ։ Ահա, տեսեք։ Այս մեկը և սա, սա արդեն ուրիշ ձև է։ Սա էլ այստեղ։ Ասեմ, որ սրանք երկու պատվերը միացրել են մի տուփի մեջ։ Երկուսը այս տուփով էր։ Առանձին առանձին էի պատվիրել, քանի որ հաջորդ օրն էի պատվիրել, երկուսը միասին եկել է։ Ու շատ ուշ։ Սա տեսեք ինչ է, ինքը շատ հարմարավետ կախիչ է պայուսակների համար։ Իր դարակներով, տեսեք որքան լավն է, որ իր մեջ տեղավորենք պայուսակները։ Ահա, հուսով եմ երևում է, չէ՞։ Վեցը դարակներով է, կա չորս դարակներով, կա երեք դարակներով։ Պայուսակներից բացի կարող եք ուրիշ շորեր էլ դնեք, ասենք ծածկոցներ, տեսեք, ահա, ինքը լավ, բավականին մեծ տարածքով է։ Այս մեկը շուկա գնալու համար շատ հարմար պայուսակ։ Նաև ճամփորդական, ինչու ոչ։ Այս մասը։ մոտավորապես չափսերի կա, սիրելիներս, չափսերը պետք է դուք ընտրեք, թե քանի սանտիմետրն եք ուզում, մեծը, թե ավելի մեծը կամ փոքրը։ Ահա, սա այս չափն է։ Հիմա անցանք մանր-մանր իրերին։ Սրանք նասկիներ են։ 3 զույգ են, տեսեք, ինքը շատ լավ հաստ իր մեջի մասը, տեսեք։ Էլի սանտիմետրերով է։ Մինչև 40-41 համարը հագնող կանանց համար է։ Ահա։ Այս հետևի մասը տեսեք որքան տաք է ինքը։ Սրանք այստեղ։ Հիմա սրանք ասեմ որ մի մասից ավելը պատվերներ են, բայց կբացեմ հիմա, ահա։ Սրանք թարթիչներ են, առիթների համար շատ հարմար, ինքը տեսեք իր սոսինձով, որ մենք ասենք տան պայմաններում մենք տեղադրենք, շատ հարմարավետ ու հեշտ։ Ինքը մեկ զույգ է, կա ավելի շատ, ավելի 6 զույգ, 8 զույգերով, սա մեկ զույգ է և իր սոսինձը։ Քսում են, կարծեմ սուրմայի նման է, աչքերի վերին հատվածում քսում ենք և տեղադրում ենք այդ թարթիչները։ Ահա։ Սրանք պատվեր են։ Ահա։ Սա դնեմ այստեղ, սա ևս պատվեր է, միայն այս մասը ցույց տամ, բացեմ։ Տեսեք, ինքը հոնքերի մատիտ է, շատ լավ գծում է, շատ։ Ահա, այս ձև ես էլի եմ գնել, ինքը շատ որակով է։ Այստեղ սա ևս պատվեր է, բացեմ մի հատ նայեմ։ Ապատոք է, ինքը կա տարբեր գույները, որքան գեղեցիկ է, տեսեք, ինչ լավն է։ Սա այստեղ, հաջորդը մազակալներ են, բավականին իրենց չափսերը մեծ, կա սրանց ավելի փոքրը, դուք պետք է ուշադիր լինեք նկարի մեջ, որպեսզի ձեր ուզած չափը պատվիրեք։ Սրանք ռեզիններ են։ Սրանք են այստեղ։ Այս մեկը կրեմ է, ինքը խոնավեցնող, ասեմ որ մի փոքր բացվել էր, ինքը միջից թափվել էր, հիմա ասեցի ցույց տամ, նոր սրբեմ, բայց չի կոտրվել, մի փոքր միջից դուրս է տվել, տեսնում եք, այս սենց պահեմ, որ եթե ձեզ անհրաժեշտ լինի, սկրին արեք և Թեմուով դուք է պատվիրեք, ինքը խոնավեցնող և հակաալերգիկ է, սիրելիներս։ Ահա, սա դնեմ այստեղ, որ մի հատ սրբեմ։ Սրանք Ադամի խոզանակներ են։ Այս երկուսը տղամարդկանց սափրվելու համար ածելիներ են իրենց, տեսեք, իրենց շեղբերներով։ Եվ ամենավերջում ժամացույց է, դեռևս պատվեր է, մի հատ ցույց տամ, տեսեք, որքան լավ են փաթեթավորում, որպեսզի չկոտրվի։ Այս ձև ինքը, արծաթագույն, շատ լավն է։ Եվ սա, սիրելիներս, սպասենք հաջորդ պատվերներին, մի հատ է մոտիկից ցույց տամ, որպեսզի որակներն ավելի երևա։ Ահա։ Էլի ունեմ պատվերներ, շուտով, իսկ այն մյուսները ասել էի, 12 օրվա, լինում է, որ 10 օրվա, արդեն գալիս է պատվերները, իսկ սա մի փոքր ուշացավ։ Ես ձեզ հիմա ցույց կտամ, այստեղ վերևի մասում կդնեմ, ինքը պտտեցնելու անիվ է, այս մասում կդնեմ, որպեսզի դուք լավ հասկանաք, ովքեր որ նոր պետք է գնումներ կատարեն, ինքը անիվի նման դաշտ է, սեղմում եք վրան, ինքը երկու անգամ պետք է պտտեցնեք, որ պտտեցրեցիք, հիմա էլի նորից կդնեմ նկար, վերևի հատվածում տեսեք, որ գրված է գնեք երկու ապրանք և կստանաք կուպոններ, կուպոնների փաթեթ։ Այդ ժամանակ դուք պետք է երկու ապրանք ընտրեք, ձեր ուզած ցանկացած ապրանքը, և արդեն կուպոնների դաշտը կբացվի և դուք արդեն կարաք էժան առևտուր անեք շատ մատչելի գներով, սիրելիներս։ Ես հիմնականում այդ ձև եմ անում, իսկ որ տալիս է 0 դրամով, 1 դրամով, այ դրան ես մի փոքր չեմ հավատում, որովհետև պետք է շատ գնումներ կատարես, որպեսզի քո 3 նվերը անվճար գա, դրա դիմաց պետք է շատ գնումներ կատարես ու այդ ժամանակ ապրանքը արդեն շատ թանկ է լինում, որ դու գնումներ կատարես։ Հուսամ հասկացաք, հեշտ է և բոլորդ կարող եք հայերեն դարձրեք իր դաշտը, հայերեն կամ ռուսերեն, որպեսզի կարողանաք ազատ օգտվել այդ կայքից, Թեմուից։ Դե, սիրելիներս, կհանդիպենք էլի շատ շուտով, ինչ որ հարցեր կունենաք, գրեք, սիրով կպատասխանեմ։ Էլի գրել էիք ինձ 8000 դրամը պետք է լինի, որ գնում կատարեք, այո, այդ կուպոնը տալուց հետո, բայց որ տալիս է երկու ապրանք, դա արդեն կարող է 2000 դրամի լինի այդ երկու ապրանքները, կարող եք կատարել, իսկ որ արդեն կուպոնով եք կատարում, պետք է 8000 դրամը լինի, որ պատվերը գրանցվի, սիրելիներս։ Դե ինչ, ցտեսություն։